Տիկին Բաղդասարյան, կխնդրեմ ներկայացնեք ըստ ձեզ Գյումրիում խնդիրները վերջապես երբ են լուծում ստանալու, հատկապես տնակների հետ կապված, քանի որ տարիներ շարունակ բարձրաձայնվել է խնդրի մասին, նախորդ իշխանությունն էր խոստանում, Եվրանից առաջ խոստացել է խնդիրն ամբողջությամբ լուծել, սակայն տասնամյակները անցան, կան մարդիկ, ովքեր դեռևս տնակներում են ապրում, այս խնդիրը նաև որպես օրենսդիր, ինչպես եք պատկերացնում բարձրաձայնումը դրա և լուծումը ի վերջո։ Մարի, տեսեք, իսկապես 3 տասնամյակ տնակների խնդիրը արքախը մնացել և ամենատարբեր մոտեցումները, չնայած բնականաշինություն եղել է, բայց մինչ այժմ հազարավոր մարդիկ տնակներում շարունակում են ապրել։ Գիտեք, որ նախորդ կառավարությունը, կարելի ասել իր պատասխանատվությունը, եզրափակեց կամ ավարտեց կապված տնակների հետ, համարելով, որ այդ հարցը լուծված է, բայց իրականում այդ հարցը օրակարգում շարունակում է մնալ, որովհետև այն թվերը եւ փաստերը, որ կան, իրականության հետ որևէ աղերս չունեն։ Եվ այս տարի կառավարության արտագնանիստի ընթացքում դեկտեմբերի 7-ին էր, երբ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կառավարությունը Գյումրիում նիստ անցկացրեց եւ հատուկ հանձնարարական եղավ եւս մեկ անգամ հաշվառել այն բոլոր տնակները, որոնք կան, եւ ժամկետը տրված մինչեւ 19 թվականի հունիս-հուլիս ամիսը, որ հստակ փաստերով հասկանանք, թե պետությունը որքան մարդու հանդեպ ունի պարտավորվածություն, այստեղ մեկ շեշտադրում, հաշվի են առնում այն մարդիկ, որոնք երկրաշարժի հետևանքով են դարձել անօթևան, որովհետև այստեղ երկու խումբ կա, գիտեք, պարզապես անօթևան և որոնք հետևանք են 88 թվականի երկրաշարժի։ Եվ շատ կարևոր է, որ բազմաթիվ անգամներ բարձրաձայնելով այս խնդրի մասին, կառավարության ծրագրում այս դրույթը տեղ է գտել և հստակ նշված է, որ մինչև 2023 թվականը աղետի գոտու անօթևանության հարցը պետք է իսպար բացառվի։ Տիկին Բաղդասարյան, նախորդ իշխանություններն էլ էին նույնը խոստանում և 30 տարի է գյումրեցիները սպասում են, թե երբ է վերջը խնդիրը վերջնական լուծում ստանալու։ Այս առումով ինչու եք դուք լիահույս, որ իսկապես այս իշխանության ներքո խնդիրը լուծում են ստանալու, ինչն են դրա հիմքանդիսանում։ Տեսեք, ինչն է հիմք հանդիսանում, թերևս այն հանգամանքը, որ այն խումբը, աշխատանքային խումբը, որը ստեղծվել է տվյալ տնակային բնակավայրերի հաշվառման համար, բաղկացած է նաև քաղհասարակության ներկայացուցիչներից, այսինքն այնպիսի մարդկանցից, որոնք տարիներ շարունակ զբաղվել են այս խնդրով. Շիրակ կենտրոնի ղեկավար Վահան Թումասյան, Գյումրին առանց տնակների հիմնադրամի տնօրեն Լևոն Բարսեղյան և այն մարդիկ, ովքեր քաղաքացիական հասարակության մեջ ակտիվ կեցվածք ունեն և մշտապես նրանք են քննադատել։ Կարծում եմ, սա լավ մոտեցում է, երբ իշխանությունը քաղհասարակության հետ համագործակցության արդյունքում է լինելու, և սա ևս մեկ անգամ լավ վերահսկողական մեխանիզմ է։ Ես կարծում եմ, որ ցանկացած խնդիր լուծելի է, եթե կա հասարակական հսկողություն, իսկ այս դեպքում սա առաջնային տեղում է։